գնել ենք այսօր այստեղ, որպեսզի բոլորը աշխարհը տեսնի, թե ինչպես է համակողմված հայ ազգը, թե ինչպես է համակողմված ժողովուրդը մեր հայ ժողովուրդը։ Ռոք երաժշտությամբ հետաքրքրվում եք, սիրում եք։ Ես ռոք ոչ լսում եմ, ոչ հետաքրքրվում եմ, ոչ էլ ինձ հետաքրքրում է, թե ովքեր են վեր։ Իսկ գուցե համերգը լսելուց հետո սկսեք սիրել ռոք երաժշտությունը։ Ես ավելի շատ սիրում եմ կլասիկ։